Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կնոջ Աննա Հակոբյանի հետ արդեն մեկնել է Մոլդովայի Հանրապետություն, մինչև հունիսի 2-ն է շարունակվելու Փաշինյանի աշխատանքային այցը։ Կառավարությունը հայտնում է, որ նա Քիշնևում կմասնակցի Եվրոպական քաղաքական համայնքի երկրորդ գագաթնաժողովին, երկ կողմ հանդիպումներ կունենա միջազգային գործընկերների հետ։ Քիշնևում նախատեսված է նաև Հայաստանի վարչապետի, Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի կանցլերի, Եվրոպական խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի հնգակողմ հանդիպումը։